Դերասանուհի Իննան Խոջամիրյանն Instagram-ի էջում շնորհավորել է քրոջ տարեդարձը։ Նա լուսանկար էր հրապարակել եւ գրել է. «Տարիքը ես տարեդարձից տարեդարձ եմ ընկալում. Այսօր էլ, երբ Անին դարձավ 36, ես հասկացա, որ ես էլ եմ արդեն մեծ, իսկ նա 36 է, մայրս ու հայրս 59. Ժամանակն ամենավտանգավոր ու զարհուրելի երևույթն է աշխարհում. Դեռ 3 ես ու Անին իրար միս էինք ծամում. Երբ ես 12 տարեկանս անվերջ խցկվում էի նրա շորերի մեջ ու անձնական իրերն էի օգտագործում. Ես դեռ նույն 12-ն եմ, իսկ նա ամեն տարի համոզվում եմ, որ 22 է մնում. Թվագրությունը կապ չունի, այս երկուսն ինձ համար մոլորակի ամենագեղեցիկ երկու աղջիկներն են և ամենաօրինակելի. Բարի տարեդարձ իմ ամենասիրուն, մի օր նորից երեքով գիշերը կնստենք մեքենայիս մեջ, լաց կլինենք ու մաղթանքներ կհղենք իրար, թաքուն ու սիրով», գրել է դերասանուհին։ Նշենք, որ Իննան այն հայտնիներից է, ով մշտապես ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Նա պարբերաբար հրապարակում է իր լուսանկարներն ու նաև իր խորհրդավոր նկարներով հետևորդների հետաքրքրությունն առաջացնում։ Տվյալ շրջանում Իննան խուսափում է խոսել իր անձնական կյանքից։ Հիշեցնենք նաև, որ Իննան նշանադրվել էր դերասան Հայկ Պետրոսյանի հետ, իսկ նրանից բաժանվելուց հետո Իննան սիրավեպ էր սկսել Սիրոյանի հետ, ով իր խաղընկերն էր, սակայն այս պատմությունը ևս ավարտ ունեցավ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։